Արցախի հավաստագիրը արցախահայերին է տրամադրվել ՀՀ կառավարության կողմից, որով որ կարող են բնակարան ձեռք բերել։ Սերտիֆիկատի մի անձի համար տրվող միանվագ գումարը 4 միլիոն դրամ է կազմում։ Արցախի հավաստագրից օգտվում են այն արցախահայերը, ովքեր ստացել են ՀՀ քաղաքացիություն եւ ունենան գրանցված եկամուտ։ Հավաստագրով գույք ձեռք բերելու համար տարիքային շեմի սահմանափակում չկա։ Կարևոր պայմանը հանդիսանում է, որ չափահաս անձինք, ովքեր որ գրանցված աշխատող են, ունենան բավարար եկամուտներ։ Հավաստագրերը կարող են միավորվել ընտանիքի անդամների թվով եւ բնակարանի ձեռքբերում իրականացնել թե եկամտային հարկով, թե միանվագ կանխիկ գնմամբ։ Սերտիֆիկատով բնակարան ձեռք բերելու եւ եկամտային հարկից օգտվելու համար լավագույն ժամանակահատվածը 26 թվականն է, քանի որ 26 թվականից հետո Երևանի հարակից մարզերում եկամտային հարկը սկսելու է չգործել եւ սերտիֆիկատի եւ բնակարանի տարբերություն գումարը եկամտային հարկի հետ վերադարձով չի իրականացվելու։ Պայմանական 20 միլիոն դրամի սերտիֆիկատ ունեն, ընտանիքի անդամները 5 հոգուց են բաղկացած եւ բնականն արժե 30 միլիոն դրամ, տարբերություն 10 միլիոն դրամը պետք է լինի կամ կանխիկ միանվագ վճարման բանկին, կամ հիպոթեկային վարկավորման եկամտային հարկի վերադարձով։ Եթե սերտիֆիկատի գումարը ամբողջությամբ ծածկում է բնակարանի գումարը, կարող են միանգամից բնակարան ձեռք բերել։ Արցախի հավաստագրից կարող են օգտվել Նոր Հաճնում կառուցվող Սաֆիր բնակելի համալիրից 0% կանխավճարով, Դուրյան House բնակելի համալիրից, Արգավան Towers բնակելի համալիրից եւ ունենք նախագիծ Օլիմպուս Դավիթաշենը, որտեղ որ նույնպես Արցախի հավաստագիրը գործում է։